Նոր սահմանադրությամբ Հայաստանի սահմանադրական դատարանը լուծելու է նաև սահմանադրական լիազորություններին առնչվող վեճեր, այսինքն եթե հակասությունները լինեն օրինակ նախագահի եւ խորհրդարանի կամ պետական այլ կառույցների միջև, որոշում է կայացնելու սահմանադրական դատարանը։ Եթե այդ լիազորությունը չկա, սովորաբար այդ վեճը տեղափոխվում է քաղաքական դաշտ եւ անկայունություն է մտցնում երկրում։ Հայաստանը նման վեճեր լուծելու փորձ չունի, սկսում է սովորել ամենափորձառու գործընկերներից դատավարական բոլոր առանձնահատկություններն ու սահմանադրական կոնֆլիկտներին առնչվող հարցերը։ Երևանյան 22-րդ միջազգային խորհրդաժողովի օրակարգում են առանցքում սահմանադրական արդարությունը։ Սահմանադրական արդարությունը նշանակում է, որ սահմանադրական դատարանի գործունեությունը վստահում են քաղաքացիները, կայացված որոշումները հարգում են կառավարման մյուս օղակները։ Լատվիայի սահմանադրական դատարանը ներկայանում է օրինակելի փորձով։ Եվրոպայի խորհրդում եւ Միեդում տարիների աշխատանքով հայտնի սահմանադրական դատարանի նախագահի խոսքով գլխավոր վեճը եւ ամենաաղմկոտը 2012-ին էր, երբ Լատվիայում ռուսերենը պետական լեզու հայտարարելու արշավ սկսվեց։ And that would be against our constitutional Դա կհակասեր մեր սահմանադրության ինքնությանը։ Միաժամանակ հարց էր առաջացել, արդյոք սահմանադրական դատարանն իրավունք ունի որոշում կայացնել այս հարցի վերաբերյալ։ Այսպիսի օրինակներն ավելի կանխատեսելի են դարձնում ամենակոնֆլիկտային իրավիճակում սահմանադրական դատարանների կայացրած վճիռները եւ դրանց հնարավոր հետևանքները։ Երևանում եւս 2 օր կներկայացվի Գերմանիայի, Ռուսաստանի, Սերբիայի փորձը։ Անի Ավետյան, Վահան Գուլոյան, Ժամիլ Ռատվական։